Óvedz du, amin mi örcsúni megpadasza. Knarkink amin meg itt te óvedz du. Ha ezt tanú, jöv incs ezt tanú. Jörb csika galapára hosszum, csika napatak, csika haj azt vaszneli orengév haj patív, a pazarman a lécsévor hajasztani handelpetőcünk kan miány inknak amstruknél. Vahaszertnerum jöv anorúsztján mégy sávokvac. Inknak amstrukim perkéle hamazore hozin cechic hanelnú. Քաղաքացի բոլորի տանվանում են քաղաքացի, լինի Երևանի կենտրոնում եք բնակվում, թե Հայաստանի ծայրամասում, բոլորդ քաղաքացի եք։ Այս տերմինը վերցված է նրա համար, որպեսի նաև ձեզ խապեն այստեղ, և ինչ եք դուք կատարում քաղաքացիների հետ։ Ունենում եք զավակներ, որոնք չեք էլ հասցնում դասի երակել, թե պետ ամբողջ օրը տանն եք անգործության մեջ և փոխանակ որևէ գիրք, որևէ մի նոր բան սովորեցնելու այս նորածին երկու երեխաներին, ամուսիններով 11-ից հետո նոր արթնանում եք քնից, նրանք դեռ մինչև 1-2-ը քնած են, 13-14-ը, հետո արթնացնում եք նրանց, որ արթնացեք նախաճաշը, ձեզ մոտ նախաճաշը սկսվում է ժամը 14-ից, քանի որ ամբողջ ընտանիքով գիշերը ամեն մեկը նստած ինչ-որ մի բանով եք սպաված անորոշության մեջ, նույնը երեխաները ավելի երկար, և դրա չեք էլ խանգարում, որ ժամը 20-ն է, 22-ը քնեք, և ինչ է կատարում, ձեր տղան դուրս է գալիս փողոց, և հարուստների տղաները սկսում են նրան ձեռք առնել, նա փորձում է պաշտպանել իրեն, և նրանք գնդակահարում են տեղում, և քաղաքացին ինչ է կատարում, քաղաքացին դիմում է դատարան, բայց այդ ժամանակ այդ հարուստի ընկերները մոտենում են ձեզ, մի կլորիկ գումար առաջարկում ձեզ համար կլորիկ, նրանց համար մեկ օրվա ռեստորանի գումար, և դուք համաձայնում եք նրան, որ ձեր տղայի թաղումը կատարեք, քարգացեք վրան, քանի որ դուք այլ հնարավորություն չունեք, մի բան էլ ձեզ է մնում, և ոգևորում եք, որ մի բան էլ մնաց, թե դեպքեր, ինչ անենք, դեպքեր կատարվեց։ Հետո մեկ ուրիշը բռնաբարում է ձեր աղջկան, և դրանից դուք նույնպես դժգո փորձում եք դատարան գնալ, բայց արդեն ձեզ են մոտենում, տալիս նորից կլորիկ գումար, և դուք համաձայնվում եք, որ նա այդպես էլ իր կուսությունը խայտարակ ձևով կորցրել է։ Եվ երբ ձեր աղջիկը մոտենում է ձեզ, ասելով, որ հայրիկ երբ ես վրեժ խնդիր լինելու, հարցակում ես աղջկատ վրա, ասելով, որ գիտես, եթե դու տվյալ պահին տվյալ փողոցով չգնայիր, և ինչ գործ ունեիր այդ փողոցում, աղջիկը տարթարանում է, ասելով, որ չէ, որ դա մեր Երևանի լավագույն փողոցներից մեկն է, հազարավոր մարդ կար այդտեղ, և դու նախատում ես, թե հազարավոր մարդիկ ինչ գործ ունեն, քեզ հետ դու իրավունք չունեիր այդտեղ գտնվելու, և շարը գցում ես աղջկան վրա, աղջիկը չգիտի ինչ պատասխանի, մի նոր չուչիկ ես առնում, և դրանով հարցերը փակվում, մի երկու տարի լապ ուտելու գումար ունենալով ձեռքիդ, արդեն ընտանիքդ կործանված վիճակում, դու գինդ գիշերը որոշում եք, որ լավ է գոնը եսպես պրծանք էշ չարիքից, հետո դուք գնում եք ընտրությունների, ընտրում նույն մարդկանց, քանի որ նրանք ձեզ գումար են տվել, մի բան էլ եկել ձեր տուն,
10,000 դրամ են տվել և դրանից գոհ նաև ստիպում են ձեր բռնաբարված աղջկան, որպեսի այդ նույնը կատարի նաև նա։ Չինովնիկների մոտ մի փոքր այլ է, կամ կնոջ քեռին, կամ ամուսնու քեռին բարձրացնում են նրանց վերև, կամ կինը իրեն վաճառելով ավելի բարձր չինովնիկի ամուսնու համար ճանապարհ է բացում դեպի վերև բարձրանալ, կամ ամուսինը սրան նրան վարկաբեկելով կամ հետևները լիզելով փորձում է բարձրանալ այդ ձևով։ Երբ որ տուն է գալիս, երեխաները հասկանում են, որ իրենց հոր վրա կա մեծ բիծ, բայց չեն համարձակում խոսել, քանի որ սառնարանը լիքն է, նրանց հագուստները քանակ չունի, և այդտեղ չինովնիկի տղան կարող է փողոցում ամեն ձևով քշել մեքենան, հայհոյել ոստիկաններին, ինչ ցանկանա անել, իսկ աղջիկը կարող է ցանկացած տղայի վզից բռնել և ասել, պետք է ինձ հետ պարկես, թե չէ բերդ կնետենք, այնտեղ էլ կսատկես։ Եվ սա է Հայաստանի իրական իրավիճակը։ Եվ այս չինովնիկի զավակները լինի աղջիկ թե տղա, նրանք ծնված օրվանից արդեն փչացած են, փչացած, ինչպես քաղաքացիների երեխաները, քանի որ նրանք չինովնիկ ծնողները չունեն խելք, այլ ունեն միայն վերև բարձանալու ձգտում, և ամեն ինչ իրեն ճանապարհին ոչնչացնում են, միայն կարողանան ավելի վեր բարձանալ, կարծելով, որ այդտեղ ամեն ինչ փայլուն է, ամեն ինչ սպիտակ, ամեն ինչ ավելի մաքուր, քան որտեղ իրեն գտնվում են։ Եվ նրանց երեխաները ճղճիմ, որոնք ունեն մի քանի բուհերի արդեն ավարտական դիպլոմներ, տղաները նարկոտիկի մեջ թաղված և տարբեր բռնաբարությունների, իսկ աղջիկները իրենց կամքով ում ցանկանում են նաև դարձնում են իրենց հաճույքի առարկան։ Սա է իրական իրավիճակը չինովնիկների, որոնք նույնիսկ 6-րդ դասանի կրթություն էլ չունեն, բայց մագլցելով, իրենց վաճառելով հասնում են նաև այնպիսի կետերի, որոնք ամենաբարձր կետերն են Հայաստանում։ Հայաստանում, քանի որ ոստիկան չկա կամ միայն միլիցիա, միլիցիան վերադառնում է տուն և երեխաներին ասում, այսօր միտինգում մի լավ ծեծեցինք բոլորին, $500 պրեմիա են տվել, և ձեր ցանկացած ամեն ինչ կգնեմ, և ամրանը քոբուլետ եք անպայման գնալու։ Այդտեղ միլիցիայի կինը ասում է, բայց ինձ համար ինչ ես անում, այդտեղ միլիցիայի մայրը հարցակում է և ասում, տղա ջան, այդ $500, որ քեզ տվել են, որ ժողովրդին ծեծում էիր, դրանք իմ գումարներն են, քանի որ ժողովուրդը քեզ գոռում էր, բոզի տղա, դու հենց դրա համար ստացար այդ գումարը, իսկ այդ բոզը դա ես եմ։ Ահա այն իրավիճակը, որը տիրում է նաև 30,000 ոստիկանների ընտանիքում, 30,000 ոստիկան, եթե նրանց բազմապատկենք 4-ով, ընտանիքը 4 անդամներից, 120,000 Հայաստանում այսպիսի փչացած և գրական բառով ասած բոզի տղեր կան, որոնք հանուն $500 կամ $200 պրեմիայի
կարող են ամբողջ ժողովրդի վրայով նույնիսկ քայլել։ Սա իրականություն է։ Զինվորական սպա։ Զինվորական սպան կամ հայերեն չգիտեմ դա ինչպես է, պրապրչիկը, վերադառնում է տուն և կինը ասում է. «Գիտես, նոր պատվեր ունենք, մեր վերևի հարևանը 10 տուշոնկա է ուզել, կողքի հարևանը 2 ձեռք սպիտակ եղեն և այլն»։ Եվ նա բացում է ճամպրուկը և ցույց է տալիս, որ ավելին է բերել, երեխաները ուրախությունից չգիտեն ինչ անեն, բայց սամանին կանգնած զինվորը մրսում է, սոված է, իսկ նրանք վաճառում են զինվորի ունեցածը։ Այդպիսով զինվորական սպան չէ էլ հասկանում, որ նա դավաճանում է ոչ թե սամանում կանգնած զինվորին, այլ հայրենիքին, այն հողին, որի վրա ինքը կանգնած է և իր ընտանիքը։ Նրանից ծնվածները նորից դառնում են զինվորական սպա, և այդպիսով շարունակում է տրադիցիան, ինչպես գողանալ, ինչպես վերցնել կարծես իրենց գանձարանից այդ ամենը և տալ հարևաններին, վաճառել և ուրախ ապրել կարծես նրանք իրենց հայրական տնից որևէ մեկին օգնություն են տվել։ Եվ այս սարսափելի իրավիճակը զինվորական սպաների և պրապրչիկների մոտ ավելի ընդգծված է, և նրանք նույնիսկ չեն էլ հասկանում, որ դրանով նրանք վիրավորում են հենց իրենց զինվորական այդ պատիվը, որի համար նրանք ծառայում են։ Այսպիսին է Հայաստանի իրավիճակը, այսպիսին են նաև այս մարդիկ։ Դասախոսների իրավիճակը այլ է։ Դասախոսները դրանք Սովետական Միության կործանումից հետո այլևս այն դասախոսները չէին, որոնք իրական պրոֆեսորներ, դոկտորներ և բարձակարգ դասախոսներն էին։ Սրանք Լևոնյան այն ճղճիմ հետև լիզող մարդիկն են, որոնց բարձասել դարձել են դասախոսներ։ Եվ դասախոսը տուն է գալիս, նրա աղջիկը բողոքում է, որ այսինչ չինովնիկի տղան իր վրա հարձակվել և անպատիվ բառեր է ասում։ Հայրը նրան ասում է. «Աղջիկս, դու էլ լրիր հեռացիր, ես ինչպես նրան հեռացնեմ, եթե նրա նմաններին հեռացնեմ, այլևս ուսանող չի լինի, իսկ ինչով ենք մենք ապրելու»։ Այսինքն Հայաստանում ամեն մի օղակ ունի իր ապրելու խարդախ ձևը, և այդ խարդախ ձևում նրանք իրենց ապահով են զգում, նույնիսկ իրենց ընտանիքի հասցեին հնչող վիրավորանքները կուլ են տալիս, միայն ամսական այդ գումարը վերադառնա կա իրենց տուն, և իրենք երբ որ բացեն սառնարանը զգան, որ մարդ են, քանի որ նրանք ուղեղներով մարդ չեն կարող համարվել, չունեն դա, միայն ունեն մեծ սառնարան, որի պարունակությունը պետք է լինի այնքան, որ նրանք իրենց ավելի լավ մարդ զգան, կամ արաբական այդ կահույքները, որքան զարդեր, այնքան նրանք հարուստ են արաբական այդ կահույքը ունենալով։ Եվ այստեղ գալիս է Հայաստանի ամենահետաքրքիր մասը՝ ուսանողը։ Հայաստանի ուսանողը ինչ է նշանակում։ Եթե Հայաստանում այսօր ուսանող ուսում ստացող բարձագույն հաստատություններում բոլորին վերցնենք և նրանց մտովի տեղափոխեն կոմունիստների ժամանակ, ապա 100-ից միայն 2-ը կարող էին բուհ ընդունվել, իսկ մնացածը բուհի միայն պատերի տակով կարող էին քայլել։ Բայց ինչու են այսօր նրանք սովորում։ Նրանք սովորում են նպատակը 2-ն է։ Պապան վճարում է, նրանք էլ սովորում են, քանի որ այսօր ուսումը արդեն զրիչ է, ինչպես կոմունիստների ժամանակ, վճարովի
ուսում է։ Եվ տղան ու աղջիկը պարծենում են, որ պապան Ռուսաստանում մեծ գործերով է զբաղված, բայց նրանց պապան Ռուսաստանում ասֆալտ է փրում, աշխատելով 14-ից 16 ժամ, լեզուն կախնկած գալիս տուն, նորից առավոտյան գնում գործի։ Բայց նրանք ուրախ են դրանով, քանի որ իրենք սովորում են և իրենց կիսամյակի վճարը 1000-ից ավել դոլարը իրենից ներկայացնում։ Եվ նույն ժամանակ նրանք պետք է ունենան լավագույն հեռախոսները, լավագույն հագուստը, լավագույն մեքենան, այսինքն պապան պետք է ավելի աշխատի, նաև մաման պետք է լավ հագնվի, որպեսզի երևա, որ պապայի կինն է նա, բայց պապան ընդհանրապես Հայաստանում չէ երևում, քանի որ նա ասֆալտ է Ռուսաստանում փռում։ Եվ այստեղ ուսանողի պապան նույնպես չէ հասկանում, որ նա այդ մինչև 50-100 հազար դոլարը, որ աշխատել էր իր կյանքի գնով Ռուսաստանում, տվել է, որ նրա երկու անգրագետ երեխաները, նույնիսկ կիսագրագետ, նույնիսկ գրագետ, որպեսի սովորեն, դրանից հետո, երբ որ ավարտում են, նա փորձում է շունչ քաշել, բայց կինը նրանց ասում է, հիմա էլ նրանց աշխատանքի ընդունվելու համար ամեն մեկի 2000-ից 5000 դոլար են ուզել, նորից ասֆալտ փռողը գնում է Ռուսաստան նորից աշխատելու, հիմա էլ աշխատանքի ընդունվելու համար է գումար տալիս, որպեսզի նրանք ընդունվեն, և վերջում ուրախ շունչ է քաշում, չհասկանալով, որ նրանք այդ 5000 դոլարը տալով, որ աշխատանքի ընդունվեն, եթե կատարում ենք մոտավոր հաշվարկ, կոպիտ հաշվարկ, ապա դուրս է գալիս, որ այդ ուսանողի վրա ծախսված գումարը հետ կվերադառնի միայն, երբ որ ուսանողը անցնի թոշակի։ Այսինքն նրա սովորելու համար պապան վճարեց, նրա աշխատելու համար պապան վճարեց, և նրանք Հայաստանում պետք է ստանան 200-ից 500 դոլար, որը դա հավասար է նրանց այդ ամսական գնալ գալու չարչարանքին, իսկ պապայի աշխատածը դա ընդհանրապես կորավ անհետ։ Այսինքն պապան միայն գնեց դիպլոմ, պապան միայն գնեց աշխատանքային տեղ, և նրանք միայն դրանով նորից հենվելով պապայի խոպանի ասֆալտի վրա 200 դոլարով, որովհետև չեն կարող ապրել և ընտանիք կազմել։ Ահա ասֆալտ փռողի կյանքը, որը ուսանող է պահում Հայաստանում, և վերջում մահանում է, և ուսանող նրանց որդիները այդպես էլ չեն հասկանում, որ պապան էր այստեղ, ուսանողը իրենք ոչ ոք էին։ Նույնիսկ իրենք իրենց շահի համար փողոց էլ դուրս չեն գա, քանի որ նրանք հարմարվել են, պապան վճարում է, մենք էլ սովորում ենք, պապան վճարում է, մենք էլ աշխատում ենք, պապան մեզ գումար է տալիս, որպեսզի մեր ստացած աշխատավարձի հետ կարողանանք մի քիչ մեզ մարդ զգալ, ունենալ սեփական ատամի խոզանակ, ունենալ մի քանի ձեռք հագուստ, և այդպիսով նորից անցնել նույն պրոցեսին, երբ որ կունենանք երեխա, և մեր երեխաները պետք է նորից ուսանող փորձեն դառնալ։ Այստեղ միակ մաքուր տեղը մնում է զինվորինը, և այն իրոք դեռ մեջը հայ մնացած մարդկանց զավակները, որոնք չհարմարվելով ռեժիմին, չեն գնում որևէ մեկի հետև համբուրել, չեն կեղծում, չեն ստորանում, այլ եղածով բավարարվելով ապրում են, միայն պատիվը չկորցնեն, բայց նրանց տղային տանում են բանակ, որը լավ ծառայելուց հետո վերադառնում է, նրան
այլևս բուտ չեն թողնում ընդունվի, քանի որ նա կայտար, առոյկ տղա է, հայրենիքի պաշտպան է, որպիսի սովորի, սովորելուց հետո նավի լավ կհասկանա Լևոնն ով է, Նիկոլն ով է, Սերժե ով է և ինչ է կատարվում և մի գուց է դարնանա Անդրանիկ կամ Նշդե և դրա համար նրա ճանապարները փակում են։ Նա էլ ստիպված բանակից հետո թողնում այդ հերոս տղան, հեռանում է Հայաստանից, որպիսի կարողանա իր խեղճ ու կրակ ծնողներին և քրոջը օգնել։ Եվ այդպես էլ նրա քույրը մնում է տանը, քանի որ այս բարի մարդիկ իրենց դուստրը չեն փորձում ուղարկել փողոց, որպիսի տեսնի Հայաստանի բարքերը և նա չփչանա։ Եվ այդպես էլ թառամում է նա իրենց տանը մնալով հայ։ Սա է հենց այս մարդիկ են, որոնք մի գուցե նաև հանդիսանում են Հայաստանի հայ կոչվածի իրական կորիզը, իսկ մնացածը դրանք միայն աղբակույտերն են։ Եվ կան նաև հոգևորականները։ Հոգևորականի տղան վազելով գալիս է ասում, «Պապա, գիտես, այն վերևի փողոցի սուրիկը մահացել է»։ Պապան և մաման ուրախ նայում են իրար դեմքի, մի գործ էլ կպավ։ Աղջիկը ասում է, որ ընկերուհու հարսանիքն է, պապան նորից ուրախանում է, երկրորդ գործը կպավ այս շաբաթ։ Եվ հոգևորականների այդ հոգևոր առաքելությունը գործ կպչելու մեջ է, թե քանի մարդ կմահանա, քանի ամուսնություն կնուկ կլինի, դա է նրանց ապրուստի միջոցը, այսինքն որքան հիմարներ, այնքան նրանք կարող են գոյատևել, կարող են նրանք ապրել։ Սա է իրականությունը և Հայաստանում ոչ մի հոգևորական, ոչ մի հոգևոր արժեք էլ չի մնացել, միայն մնացել է այն, որ ամեն մեկը գտել է իր ձևը, ըստ իր ուղղի և բնավորության կառուցվածքի, թե ինչպես գոյատևել, քանի որ Հայաստանը դարձել է ջունգլիներ, անապատ և ամեն մեկը փորձում է իր ձևով ապրել, հոշոտելով, խապելով, բռնաբարելով մյուսներին։ Եվ դրանց շարքում են նաև սրանք, փողով խապողները։ Բագրատյանը մոտորերը զելույթ ունեցավ, ասելով, որ Հայաստանից գողացած, Հայաստանում հայտարարում են 14 միլիարդ իբր Ամերիկան է հայտարել, բայց այդ գումարները ավելի մեծ են, կրկնություն չլինի միայն Լևոն, Սերժիկ, Ռոբերտ, դրանց մոտ 102 միլիարդ ԱՄՆ դոլար է, չհաշված այն, որ նրանք նաև այդ մոտավորապես 2 տրիլիոն գողացածից իրենց տերերին օտար երկրը անձնակազմներին պահել են 30 տարվա ընթացքում և նրանք էլ են աշխատել իրենց գումարը։ Բագրատյանը ասեց, որ դա հնարավոր չէ, որ Նիկոլը հետ բերի, քանի որ այդքան գումար չկա, մենից շատ է 5 միլիարդ կարող է Նիկոլը հետ բերել։ Սա Լևոնի ծրագիրն է, որը Բագրատյանը մեկն մեջ հայտարարում է։ Եվ եթե մենք դիտարկում ենք նաև այս 3 Հայաստանի իբր ամենախոշորագույն քաղաքագետներին, նրանք միայն խոսում են, նրանց տրված է 30-ից 40 րոպե կամ 1 ժամ խոսել, նրանք այդ ընթացքում պետք է խոսեն և ոչինչ էլ չասեն, իսկ ժողովրդի մի մասը նրանց լսում է, չհասկանալով, որ նրանք ոչինչ էլ չեն ասում, ինչպես նաև այստեղ բոլորը, վերջասած Նիկոլով, վերջասած այս 3 իպր Հայաստանի հայացավ Զարոյին և այս 2-ը, ինչպես նաև զինվորական խոսնակը, նրանք ընդհանրապես ոչինչ չեն ասում, այլ սպանում են այն ժամանակ, որպեսզի այդ ժամանակի մեջ տեղավորվեն, ոչինչ չասելով, ստանան իրենց 100
200 կամ 1000 դոլարը իրենց չասացի համար։ Միայն խոսացածի այն մասին, որը ոչինչ իրենից չի ներկայացնում։ Կա գերագույն հարց, կա գլխավոր հարցեր, կան և մանր հարցեր։ Հիմնականում նրանք շեղում են մարդկանց գլխավոր հարցերից, գտնելով մանր հարցեր, և նրանց խոսակցությունը տարվում է այդ մանր հարցերի շուրջ։ Թե աշխարհում ինչ է կատարվում, Հայաստանում ինչ է կատարվում, և գտնում են մի փոքրիկ դրվակ, որը Լևոնը գիշերը երեկոյան արդեն տալիս է հրանգը, և ամբողջ մեդիան, ամբողջ այսպիսի մարդիկ հաջորդ օրը խոսում են այդ ամենի մասին, ոչինչ էլ չասելով։ Իսկ եթե մենք վերցնում ենք հեռուստաալիքները և ինտերնետ կապը, որտեղ նրանք նույնպես ունեն Facebook-ում և այլն իրենց մարդիկ, որոնք կովաբանում են Նիկոլին, մի մասը Սերժիկին և այլն, ապա մենք կտեսենք, որ հեռուստաալիքները և ինտերնետում այդ մասայի մեծ մասը, դրանք նույնպես ջունգլիների այն անձնավորություններն են, փոքրիկ կռիսները, որոնք իրենց փայը ստանում են շատ փոքրիկ գումարներ, բայց շատ մեծ-մեծ խոսքերով նույնպես հայ ազգին շեղում այն իրական ճանապարից, որով հայ ազգը պետք է շարժվի։ Այսինքն քո ծնված օրվանից արդեն դու ոչ ոք ես, քանի որ քեզ պրոպագանդայի միջոցներով, ապրելու ձևի միջոցներով արդեն քեզ փչացնում են։ Այստեղ կարևորը ապրելու ձևն է, թե դու ով ես, ինչ ես աշխատում կամ նպաստ ես ստանում, քանի որ մեծ մասը նպաստ ստացող են։ Եվ հենց այդտեղից նրանք սկսում են քեզ խեղաթյուրել։ Ջուդաթուրքական, ռուսական այդ ապարատը, որի գլխավորն է Լևոն Տեր-Պետրոսյանը, և այդպիսով դու արդեն փչանում, նույնպես փչացած մի քեզ նման, ոչ թե բարոյապես փչացած, այլ արդեն ուղեղը փչացած կին ես ընտրում, և երկուսով ունենում եք ձեզ նման արդեն ոչնչացված մի նորից հոշոտող այդ ջունգլիում անապատում, որը պետք է ձեր նման սողալով, գետնի տակից մեկն մեջ դուրս գալով իր փայը փախցնի ապրի։ Եվ սա կոչում է Հայաստան, և սա կոչում է հայրենիք, որտեղ բնակվում են միայն հոշոտողները, մեկը մյուսին կեր դառնալով։ Իսկ եթե մենք վերցնում ենք օտարազգի այս տղային, այս լեհ տղային, նա ավելի համարձակ է խոսել, քան բոլոր հայերը միասին վերցրած, քանի որ այս տղան հասկացել է հողի արժեքը, հասկացել է պատիվը, թե դա ումն է, և նա չի ժխտում, որ դա հայն է, բայց ոչ մի հայ ղեկավար ոչ մի անգամ չի հայտարարել, որ դրանք մեր էթնիկ հողերն են, և մենք Արցախից ոչինչ չունենք տալու, թող միայն ապացուցեն այդ ամենը։ Եվ սխեման գործում է այսպես. Լևոն Տեր-Պետրոսյանը երեկոյան տալիս է հրանգներ Սերժին կամ հիմա Նիկոլ Փաշինյանին, Նիկոլ Փաշինյանը, կառավարությանը և ազգային ժողովին, որոնք ենթարկում են իրեն, ոչ օրինական, բայց իրենց օրենքներով ենթարկում են Նիկոլին, և նրանք հաջորդ օրվա համար արդեն ունեն իրեն ցիրկը, թե ով ինչ խոսի, ինչ անի։ Միևնույն ժամանակ Լևոն Տեր-Պետրոսյանը գլխավոր շտաբին և ԱԱԾ-ին տալիս է հրահանգներ, թե սամանում քանի զինվոր մահանա, և իբր մենք զենք չունենք նորից, կամ զինվորականները թալանով են զբաված, դրա համար է Հայաստանը կանգնած կործանման շեմին, և ԱԱԾ-ին, որ հսկին նաև Նիկոլի նման խայտառակությանը, որպեսի Նիկոլը հանկարծ ռուսական բառով ասած պրոմխչտը։ Լևոն Տեր-Պետրոսյանը նաև կեղծ հարուսներին է տալիս այնտեղ Դոդի Գագո, Մոսկվայի
Աբրահամյան և այլն Հայաստանում մկնիկ և այլն լվիկ, դրանց թե որը ինչ ցիրկ կազմակերպի հաջորդ օրը, որի խանութն է փակվում, որի խանութն է բացվում, որը օգնություն է տալիս, որը ընտրություններում փորձում է առաջ գնել, և այդպիսով, այդ խայտառակությունով Հայաստանի հայերը, հայ ազգը 30 տարի զբաղվել է այս հիմարի հիմարություններով և կորցրել մարդկային իր հատկությունները։ Ինչպես նշվեց վերևում, Հայաստանը նման է ջունգլիների, նման է մի անտարի, որտեղ մեկը հոշոտում է մյուսին, ապրելով, գտնելով իր ապրելակերպի ձևը, մեկը ուրախանալով հարևանի մահով, որ պետք է աղոթի գումար է ստանում, մյուսը ծեծելով, որ ոստիկան է, մյուսը զինվորի փայը գողանալով, մյուսը իբր դասախոս է և այլն, և մյուսները իբր պրոպագանդայի միջոցներն են Հայաստանում, և այդ բոլոր մեխանիզմները Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից ուղղվելով, ինչպես նաև Նիկոլը, զբաղեցնում են տանելով կործանման։ Դա նման է նրան, եթե տեսած կլինեք, մի խեղճ ու կրակ կենթանու վրա, երբ որ հարձակվում է վագրերի կամ առուսների խումբ, նա լավ վազելով փորձում է փրկվել նրանից, մի մասը զբաղեցնում է այս կողմից, մյուս մասը այն կողմից, մի մասը իբր հեռանում է կեղծիքներով և այլն, և վերջում այդ կենդանին դառնում է նրասողը։ Այդպես էլ Լևոն Տեր-Պետրոսյանը հայ ազգին դարձրեց իր զոհը, ոչնչացնելով հայի մեջից հայությունը, ոչնչացնելով մարդու մեջից մարդկությունը։ Այսինքն աշխարհը ստեղծվել է ջունգլիներով, դուք էլ ջունգլիների օրենքներով մեկդ մյուսին հոշոտեք, և Լևոնը թող ուրախանա իր օտարերկրատ տերերի առաջ, որ Հայաստանում կան այսպիսի ընտանիքներ, որոնք հենց իրենք իրենց ազգին տանում են կործանման։ Վերջում արդարացում ունի և Լևոնը, և Նիկոլը, և բոլորը, ում նշեցի, միայն արդարացում չունի հայ ազգի իրական հայը, որը գտնվել է այս կարուսելի մեջ և չի ցանկացել դուրս գալ այս խայտառակ խաղից, այսքանը։